Ողջունում եմ բոլոր վանաձորցիներին այս անգամ մի քերուստարադիո ընկերության Ամանորի տոնական եթերից։ Որպես ավանդույթ Ամանորին ամփոփում ենք անցած տարվա արված եւ չարված գործերը։ 2012 թվականին մի քերուստարադիո ընկերության լուրեր լրատվական ծրագիրն աշխատել է ձեզ համար։ Շատ հաճախ գնացել ձերից բարձրացրած հարցերի եւ դրանց լուծումների հետքերով։ 2013 թվականին էլ աշխատելու ենք ձեզ հետ, ձեր կողքին, ձեզ համար։ Գալիք տարում ես ձեզ մաղթում եմ միայն բարի լուրեր, ավետիսի լրահոս, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։